Դիմավորեք, նոր բնակիչ ունենք։ Armenia TV-ի եթերում մեկնարկում է նոր ժամանցային «Մամայի բալա» սիթքոմը սիրված դերասանների մասնակցությամբ։ Առաջին եթերաշրջանը կունենա 16 սերիա։ Այն երիտասարդների մասին է, ուսանողների, որոնք ապրում են մի հարկի տակ համալսարանին մոտ։ Անվանումը պայմանավորված է սիթքոմի հայկականությամբ։ Սցենարիստները կատակով նշում են, որ մամայի բալաների տարբեր տեսակներ կան։ Բոլորս էլ ինչ-որտեղ մամայի բալա ենք, էլի մնում ինչքան մեծանում ենք, դրա համար ինձ թվում է, որ մեր հեռուստադիտողին կհետաքրքրի։ Իրենք կզգան ինչ-որ հարազատ բան։ Էս տանը անվերապահորեն ենթարկվում եք ինձ, իմ բացակայության դեպքում Աբուլիկին։ Գլխավոր դերերում են Տարոն Իսպիրյանը, Ագնեսա Շահնազարյանը, Ավետ Զոհրաբյանը, Մագա Հարությունյանը և ուրիշներ։ Սիթքոմում Ագնեսա Շահնազարյանը մարմնավորում է տան տիկնոջը, խիստ տիկին Սվետային, իսկ նրա որդին՝ մամայի բալան, Պոնչը, հայտնվում է զավեշտալի իրավիճակներում, փորձելով խառնվել ուսանողների կյանքին, որոնցից մեկը կոմպլեքսավորված երիտասարդի մասին է, ով այդ տանը նոր բացահայտումներ է անում։ Թիմը շատ պրոֆեսիոնալ է, բոլորը աշխատում են, որ ստացվի նաև այս սիթքոմ, որովհետև գիտենք, որ Armenia TV-ն հաջողում է սիթքոմների ասպարեզում։ Համ սցենարիստները, համ ռեժիսորը, համ օպերատորները, համ ադմինիստրատիվ թիմը, համ դերասանները, իմ խաղընկերները, բոլորը մեկը մեկից փայլուն հիանալի մարդիկ են։ Մի հատ էլ ես ցրվեք ստեղից։ Ուսանողուհիները նշում են, որ թեև իրենց կերպարները տարբեր են, նրանց միավորում է ընկերությունը։ Նրանք սովորում են երեք տարբեր ֆակուլտետներում։ Սիթքոմում կա նաև բանակից նոր զորացրված երիտասարդ, ով դեռ ապրում է բանակային կարգերով։ Դերասանների խոսքով նկարահանումները անցնում են ուրախ ու դրական մթնոլորտում, փոխադարձ աջակցությամբ։ Ինքը իմ դեռ տենց բանակային տերմինների, բանակային իրավիճակի և մթնոլորտի տակ ա մնացել։ Եթե հենց սովորելու մասին ա խոսքը, իհարկե միայն նա է սովորում, իսկ մենք ձեռքի հետ գնում ենք համալսարան։ Միակ օրինակելի կերպարը սիթքոմում ինքն է։ Իրականում ինձնից շատ տարբեր կերպար է, ու շատ մեծ է հետաքրքրությունը իրան կերտելու։ Ծանրամարտիկ Հռիփսիմե Խուրշուդյանի երկրպագուն է ու իրա կյանքը մենակ Հռիփսիմեի համար է ապրում, անկախ ամեն ինչից, որ չի ճանաչում։ Թիմը խոստանում է, առջևում հեռուստադիտողներին սպասվում են զվարճալի ու հետաքրքիր սերիաներ։ Դավիթ Թադևոսյան, Քնարիկ Պետրոսյան, Տիգրան Հունանյան, Ժամը լրատվական։